Pacific Coast-ում շարունակում է իր հաճախորդներին ներկայացնել համեղ, բնական եւ թարմ սննդի լայն տեսականի։ Միայն մեզ մոտ դուք կգտնեք ֆրանզելուցա տեսակի բնական թխվածքների լավագույն ընտրանին, պատրաստված ռուսական ավանդական բաղադրատոմսերով առանց քիմիական հավելումների։ Եվ սա դեռ ամենը չէ։ Kievski, Praga եւ այլ ռուսական հայտնի թխվածքների համն ու բույրը կգտնեք միայն Pacific Coast-ում։